Նիկոլ Փաշինյան, ասեք, ուր է իմ Գայի պողոտայի 5 սանտիմետրանոց ասֆալտը։ Անցած տարի Երևանի քաղաքապետարանը ամբողջ Գայի պողոտան ասֆալտապատել է։ Հիմա ժողովուրդ ջան, եկեք տեսնենք նոր ասֆալտապատված Գայի պողոտայի ասֆալտի վիճակը ինչ է։ Այսենց վիճակում է գտնվում, այսենց քանդվում է։ Հիշում եք, որ ես տեսանյութ էի հրապարակել, ասում էի, որ պետք չէ Գայի պողոտայի ասֆալտը քանդել, նոր ասֆալտ փռել, որովհետև Գայի պողոտայի հին ասֆալտը ավելի լավ որակի էր։ Հիմա բերել թքել կպցրելով ասֆալտ են փռել ու արդեն որ անգամ Գայի պողոտայի նոր փռած ասֆալտը քանդվում է ու ես ինչ եմ անում, ես քանդված հատվածի ասֆալտները սենց վեկալում եմ ու ցույց եմ տալի թքած կպցրած ասֆալտապատման աշխատանքների կոռուպցիան։ Հիմա ասեմ ինչում է կայանում։ Ուրեմն տեսնում եք, փողոցի մեջից եմ վեկալել այս ասֆալտի կտորը, իրա լայնությունը կազմում է 3 սանտիմետր։ Տեղ կա 2 սանտիմետր, հենա։ 2 սանտիմետրանոց ասֆալտ է, հեսա։ 3 սանտիմետրանոց ասֆալտ է, այսինքն 3 սանտիմետր է, հենա 2 սանտիմետր է, բայց փաստաթղթերով Գայի պողոտայի ասֆալտը պետք է լիներ 5 սանտիմետր։ Ամբողջ Գայի պողոտայի ասֆալտը ասես քանդվում է։ Հիմա ցույց տամ։ Տեսա ժողովուրդ ջան։ Նոր փռած ասֆալտ է, քաշեմ, էսի սենց պոկվելու է։ Տեսեք, այսպես քանդվում է, նոր փռած ասֆալտ է էսի։ Հիմա որ ուզենամ սաղ քանդեմ, կքանդվի։ Հիմա նայեք ժողովուրդ ջան, խալու պես հելնում է։ Խալու պես, ուստե 5 սանտիմետր ասֆալտ չկա, անկեղծ չկա։ Ուր է ստեղի 5 սանտիմետր ասֆալտը։ Չկա։ Հենա, այս կտորները վեկալեմ, չափենք։ 2 սանտիմետր, 3 սանտիմետր նույնիսկ չկա։ Ստե հազիվ 3 սանտիմետր։ Հեսա կասեն, մենակ այս հատվածն է քանդվում, չէ, ժողովուրդ ջան, ասում եմ, ամբողջ Գայի պողոտան քանդվում է, հեսա ցույց եմ տալի։ Գայի պողոտայի ուրիշ հատվածն եմ ցույց տալի, որ հենա ասֆալտը նոր փռած քանդվում է։ Խնդրեմ, մոտիկ բեր, մոտիկ բեր, տեսեք, 5 սանտիմետր ասֆալտ չկա, այս ամենահաստ տեղն է, որտեղ 4 էր։ Ամբողջ Գայի պողոտայի ասֆալտը այս վիճակում է, քանդվում է ու սենց խալու պես հելնում է։ Հիմա ուզենամ քանդեմ, ամբողջ ասֆալտը կքանդեմ։ Ահա։ Նիկոլ Փաշինյան, ասեք, ուր է իմ Գայի պողոտայի 5 սանտիմետրանոց ասֆալտը։